Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնորեն Էդիտա Գզոյանին, բարև ձեզ Տիկին Գզոյան։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի իրականացրած ծրագրերից ու առաջիկա անելիքներից։ Տիկին Գզոյան, քանի որ արչևում ապրիլի 24-ն է, պիտի խնդրեմ ներկայացնեք, թե ինչ միջոցառումներ են նախատեսված, կարծես վաղը ցուցահանդեսի բացումը, մի փոքր մանրամասներ ներկայացնեք եւ ամսի 24-ին թանգարանն ինչ ռեժիմով է աշխատելու եւ ինչ պատվիրակություններ են սպասվում, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալություն հրավերի համար։ Ինչպես յուրաքանչյուր տարի, ամեն ապրիլի 24-ից առաջ հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում բացվում է նոր ժամանակավոր ցուցադրություն։ Այս տարվա մեր միջոցառումը տեղի է ունենալու վաղը, ապրիլի 23-ին, թեման, որը որ ներկայացնում ենք, վերնագրված է այսպես՝ հայ կինը, ցեղասպանության զոհ եւ հերոս, եւ ժամանակավոր այդ ցուցադրության միջոցով ցանկանում ենք անդրադառնալ հայոց ցեղասպանության ընթացքում հայ կանանց ճակատագրին եւ նրանց դերին, նրանց առաքելությանը հետագայում հայ ազգի փրկության, նրա բեկորների հավաքագրման առումով։ Ապրիլի 24-ին թանգարանը գործելու է արտակարգ ռեժիմով, ինչպես ամեն տարի, բաց է լինելու ժամը 10-ից մինչև երեկոյան ժամը 8-ը, ինչպես հավանաբար բոլորդ գիտեք, թանգարանը անվճար է, այսինքն ամբողջ օրը ընդունելու ենք մեր քաղաքացիներին եւ բոլորին ողջունում ենք նրանց այցելությունը թանգարան։ Պատվիրակությունների առումով արդեն այս պահին երկու պաշտոնական պատվիրակություն ունենք հաստատված, երկուսն էլ ֆրանսիական պատվիրակություններն են, մեկը սենատի հայ-ֆրանսիական բարեկամության խումբն է այդ պատվիրակությունը, երկրորդի վերաբերյալ դեռևս հստակ տեղեկություններ չունենք, գիտենք, որ ֆրանսիական պատվիրակություն է լինելու։ Ասեմ նաև, որ հատուկ բրիտանացի լրագրողների խումբ ունենք վաղը, ապրիլի 24-ին, որոնք այցելելու են ցեղասպանության թանգարան, այնուհետև հատուկ առանձին հանդիպում են ունենալու իմ հետ, եւ որպես եւս մեկ նորություն ասեմ, որ ապրիլի 24-ին նաև օնլայն ձևով ես դասախոսություն եմ կարդալու Վարշավայի համալսարանի ուսանողների համար, որոնք որ ապրիլի 24-ի վերաբերյալ այդպես կոնֆերանս են կազմակերպում համալսարանում։ Մեծ Բրիտանիայից այցելած լրագրողները հետագա միջոր հրապարակում են պատրաստելու, ինչ նպատակ ունի հանդիպումը։ Կարծում եմ, որ հենց այդպիսի նպատակ էլ ունի, նրանց այցը դեռևս մի երկու շաբաթ առաջ էր նախատեսվում, բայց հետաձգվեց եւ համընկավ ապրիլի 24-ի հետ, ինչը կարծում եմ, որ շատ ավելի կարեւոր է, որովհետեւ հենց օրվա խորհուրդը զգալու, Հայաստանում լինելու առումով նշանակալից ազդեցություն կարող է ունենալ իրենց վրա։ Ինչու եմ ենթադրում, որ հետո հրապարակումներ կունենան, որովհետև մի քանի օր առաջ ունեինք բրազիլացի լրագրողների մի մեծ խումբ, որոնք արդեն երկրորդ տարին էին գալիս Հայաստան, առաջին անգամ այցելելուց հետո ըստ նրանց վիճակագրության մոտ 47-ից 60 հաղորդում էին պատրաստել Հայաստանի, նաև հայոց ցեղասպանության վերաբերյալ, քանի որ ելի առանձին հանդիպում էին ունեցել մեր այդ ժամանակվա տնորեն պարոն Հարություն Մարությանի հետ, այս տարի հանդիպումը իմ հետ էր, եկել էին ավելի մեծ կազմով եւ նորից նշեցին, որ պատրաստվում են ամբողջ տարվա ընթացքում մի քանի հաղորդումներ պատրաստել Հայաստանի մասին, ու նաև խոստացան, որ կփորձեն Բրազիլիայում կազմակերպել հայոց ցեղասպանության վերաբերյալ ցուցադրություն, ինչը շատ կարևոր է, հաշվի առնելով, որ թեև Բրազիլիայում ունենք հայկական համայնք, սակայն նրանք հիմնականում ակտիվ են Ռիո դե Ժանեյրո եւ Սան Պաուլո քաղաքներում, այսինքն անհրաժեշտություն կա նաեւ տարածել ցեղասպանության հանգամանքները Բրազիլիայում։ Շատ լավ։ Մի ճշտում, ապրիլի 24-ին նշեցիք, թանգարանի դռները բաց են միայն բացառապես հյուրերի եւ պատվիրակությունների համար, թե մեր քաղաքացիները եւս կարող են այցելել։ Չէ, իհարկե, մեր դռները բաց են առաջին հերթին մեր քաղաքացիների համար, մեր ժողովրդի համար, ինչպես միշտ։ Մենք ապրիլի 24-ին այդ երկար արտակարգ ռեժիմով ենք աշխատում, թանգարանում ունենում ենք մեծ թվով այցելուներ մեր քաղաքացիներից, եվ այս տարի նույնպես նույն ձևով, ինչպես որ միշտ աշխատելու ենք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Սկսենք գիտական աշխատանքների ուղղությամբ իրականացված ձեր ծրագրերից, ինչպիսի արդյունքներ են գրանցել վերջին շրջանում։
Շատ լավ, այստեղ օգտվելով առիթից ուզում եմ շեշտել, որ մեր կառույցը ինքը իրական բարդ կառույց է այն առումով, որ բացի թանգարանից, ինչը հիմնականում մեր հասարակությունը տեղյակ է թանգարանի և թանգարանի գործունեության մասին, որպես հավասար միավոր ունենք նաև գիտահետազոտական ինստիտուտ, որտեղ այս պահին աշխատում են մոտ 30 գիտաշխատողներ, նրանք աշխատում են իրենց տարբեր թեմաների վրա, որոնք հայոց ցեղասպանության տարբեր ասպեկտներին են վերաբերում, և նրանց աշխատանքները ոչ միայն սպասարկում են թանգարանը, այսինքն մեր ցուցադրությունները հիմնականում հիմնված են լինում մեր գիտաշխատողների աշխատանքների վրա, այլև տպագրում են հոդվածներ, դա նրանց հիմնական առաքելությունն է, տպագրում են գրքեր, մասնակցում են գիտաժողովներին, և այդ միջոցով մեր գիտական պրոդուկտը հասանելի են դարձնում արդեն գիտական, միջազգային գիտական ուրեմն հանրությանը։ Նշեմ, որ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը հրապարակում է 2 ամսագիր, հայալեզու և անգլերեն լեզուներով, տարեկան 2 համար, հայալեզու մեր ամսագիրը նպատակ ունի մեր տեղացիներին, ինչպես նաև ուսուցիչներին և աշակերտներին ներկայացնելու Հայոց ցեղասպանության պատմության, նրա իրավական ասպեկտների, հոգեբանական և այլն տարբեր հետազոտությունները, մենք որ կատարում ենք, իսկ անգլերեն մեր ամսագրում տպագրվում են ոչ միայն մեր հեղինակները, այլ ունենում ենք մոտավորապես կեսից ավելին մեր հրապարակումների դրսից ցեղասպանագետների կողմից կատարված ուսումնասիրություններն են։ Ասեմ նաև, որ մեր գիտնականները ակտիվ մասնակցում են միջազգային գիտաժողովների, մեր Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը վերջերս դարձավ ցեղասպանագետների միջազգային ասոցիացիայի անդամ, այսինքն դա գիտնականների ասոցիացիա է, ցեղասպանագետների, և կարևորում եմ այս փաստը, որը մեզ էլ ավելի կմոտեցնի այս կազմակերպության հետ։ Օրինակ, անցյալ տարի կազմակերպության գիտաժողովը, որը յուրաքանչյուր 2 տարին մեկ է լինում, կազմակերպեց Բարսելոնայում, Իսպանիայում, և շատ կարևոր էր, որ մի քանի պանելներ գիտաժողովի ընթացքում նվիրված էին արցախյան հիմնահարցին, և գիտնականներ ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից հենց այդ թեմաներով էին ելույթ ունենում, և այս առումով խիստ կարևոր եմ համարում միջազգային գործընկերների հետ մեր համագործակցությունը։ Ասեմ, որ 2020 թվականից բացված Արցախի, Նախիջևանի և Ադրբեջանի այլ քաղաքներում հայերի բռնաճնշումների բաժինը, որը բացվել էր 2020 թվականին, ընդլայնվեց նախորդ տարի, մենք մրցույթ հայտարարեցինք գիտաշխատողների, և մոտ 5 նոր գիտաշխատող ունենք, որոնք որ աշխատելու են թեմայի վերաբերյալ տարբեր հարցերի շուրջ, նրանք արդեն վերցրել են իրենց թեմաները, և այստեղ ցանկանում եմ շեշտել, որ հիմնական շեշտը, որը դրվել էր նրանց աշխատանքի ընդունելուց, որ պետք է տպագրվեն անգլերեն լեզվով իրենց նյութերը, պետք է տպագրեն միջազգային ամսագրերում, նպատակը մեկն է թեմայի վերաբերյալ իրազեկության բարձրացումը։ Իհարկե, կներեք, դժվար կլինի առանձնացնելը, կարծում եմ, բայց պիտի խնդրեմ գիտաշխատողների աշխատանքներից 1-2-ը առանձնացնեք, որ նախորդ տարվա ընթացքում կամ միգուցե այս տարի արդեն հրապարակվել է ինչ-որ կարևոր շեշտադրումներ։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար, ինչը հինց հնարավորություն կտա մեր հաջողության մասին շեշտադրել։ Ասեմ, որ ցեղասպանագիտության բնագավառում քիչ են ամսագրերը, միաժամանակ կան 3 հայտնի ամսագրեր, որտեղի տպագրությունները համարվում են ցեղասպանագետների համար ամենաբարձրը, ամենահեղինակայինը, և անցյալ տարի մեր գիտաշխատողներին հաջողվեց այդ 3 ամսագրերից 2-ում ունենալ տպագրություն, ինչը մեծ հաջողություն է մեր համար նաև այն առումով, որ մշտապես թանգարանը մեղադրվում էր այդ հարցում, որ բավական ակտիվ չենք այդ ուղղությամբ, ուրեմն արդեն այս պահի դրությամբ բոլոր այդ 3 խոշոր հեղինակային ամսագրերում ցեղասպանագիտության ունենք հոդվածներ, այսինքն նաև այս առումով, գիտական առումով թանգարանի անունը ավելի արծասվում է, ավելի շրջանառվում է։ Այդ հոդվածները ինչ շեշտադրում են ունեցել, ինչ ենք ներկայացնում։ Շատ լավ, ուրեմն հոդվածներից այդ 3-ի հեղինակ կամ համահեղինակ ես եմ, դրա համար ավելի լայն կոնտեքստով կարող եմ ներկայացնել, ուրեմն հոդվածներից մեկը վերաբերում է իրավական խնդիրներին Հայոց ցեղասպանության, մասնավորապես առաջին համաշխարհային պատերազմից հետո Փարիզի խաղաղության վեհաժողովի ժամանակ ստեղծվում է պատերազմական հանձնաժողով, որը պետք է քններ առաջին համաշխարհային պատերազմում տեղի ունեցած հանցագործությունները, և այդ քննիչ հանձնաժողովի
ուրեմն վերահսկողության, նաև քննության ներքո էր հայոց ցեղասպանության ժամանակ տեղի ունեցած հանցագործությունները, եւ կարեւոր էր փաստել, որ հանձնաժողովը իր աշխատանքների արդյունքում գալիս է այն համոզման, որ առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում հայերի դեմ իրականացվել է մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, իրավական առումով ինչու է կարեւոր, որովհետեւ այս հանգամանքը եւ այս հանցագործությունը առաջին անգամ է շեշտվում հենց հայերի պարագայում, եւ գիտենք նաեւ, որ հետագայում Ռաֆայել Լեմկինի կողմից ցեղասպանության կոնցեպտի ստեղծումը նույնպես մեծապես պայմանավորված էր հայոց ցեղասպանության հանգամանքով։ Ուրեմն հոդվածներից մեկը այն է, մյուս հոդվածը վերաբերում էր հայ որբերի բռնի տեղափոխմանը եւ ձուլմանը, այդտեղ մենք 4 համահեղինակ էինք եւ փորձեցինք ներկայացնել հենց որբերի հուշերի հիման վրա, որ հայոց ցեղասպանության տարիներին երեխաների բռնի տեղափոխումը եւ ձուլումը հայոց ցեղասպանության մեթոդներից մեկն էր, այսինքն հայերը սպանվում էին ոչ միայն սպանվելով ֆիզիկապես, այլ նաեւ բռնի ձուլման միջոցով։ Եվ հաջորդ ուրեմն հոդվածը դա արդեն հայտնի հրատարակիչի կողմից հոդվածների ժողովածու էր, որ Սալոնիկում տեղի ունեցած ուրեմն գիտաժողովի արդյունք էր, եւ այդտեղ նույնպես հավաքվել էին հայտնի ցեղասպանագետներ, եւ հոդվածը այդ ուրեմն հավաքածույում արդեն վերաբերում էր հայ կանանց բռնի ձուլմանը, բռնի ամուսնություններին, եւ ելի շեշտադրվում էր իրավական պահը, այսինքն ինչքանով է դա նպաստել հետագայում կանանց եւ երեխաների վերաբերյալ միջազգային մարդասիրական իրավունքի, ինչպես նաեւ մարդու իրավունքների կոնցեպտների զարգացմանը։ Այ նման հոդվածներով, գիտաժողովներով, միջազգային գիտաժողովներին մասնակցելով փորձում եք նոր փաստեր վերհանել, գիտական աշխարհի ուշադրությունը հրավիրել նաեւ այս կամ այն հարցերի վրա, որքանով են մեր գիտական աշխատություններով, մեր գիտական աշխատանքով կարողանում ենք հակադարձել Թուրքիայի շխտողականությանը։ Անկեղծ ասած, մեր գիտական աշխատանքներով այլևս որոշ շրջանից սկսած Թուրքիայի ժխտողականությանը հակադարձելու այդպիսի խնդիր չի դրվել, որովհետև հայոց ցեղասպանության փաստը ճանաչված է հայոց ցեղասպանությամբ զբաղվող բոլոր գիտնականների կողմից, այսինքն այն անձինք, որոնք որ ժխտողական թեզեր են առաջ քաշում, հոդվածներ կամ գրքեր են տպվում, դրանք այդ հեղինակավոր ամսագրերում չեն տպագրվում, դրանք տպագրվում են միայն թուրքական ամսագրերում, այսինքն այստեղ խնդիր չունենք, եւ այս մեր այս հետազոտությունների կոնֆերանսների մասնակցելու նպատակը ընդհանրապես մեր հետազոտությունները ներկայացնելն է, քանի որ ցեղասպանությունը ինքը բարդ երևույթ է եւ բազմաշերտ երևույթ է, մենք դեռևս կարողանում ենք ուսումնասիրել հայոց ցեղասպանության վերաբերյալ վերհանել փաստեր, որոնք որ իրականում ընդհանրապես լայնացնում կամ խորացնում են մեր գիտելիքը ցեղասպանության վերաբերյալ։ Շատ լավ, խնդրեմ գիտական ցուցադրություններին անդրադառնանք, եթե այս մասով հավելելու բան ունեք, հավելեք։ Շատ լավ, ուղղակի այստեղ կուզեի նշել անցյալ տարի մեր կազմակերպած երկու շատ կարևոր միջազգային գիտաժողովները։ Առաջին գիտաժողովը կազմակերպեցինք Ավստրալիայի եւ Կանադայի համապատասխան հաստատությունների հետ, եւ գիտաժողովը նվիրված էր երեխաների բռնի տեղափոխման այս երևույթին, ինչու Ավստրալիայի եւ Կանադայի, որովհետեւ երկու երկրներն էլ իրենք իրենց պատմության մեջ եւ մինչեւ այժմ ուրեմն ունեն այսպիսի խնդիր երեխաների այդ տեղափոխման բնիկ ժողովուրդների հետ կապված, ուստի փորձեցինք արդեն հայոց ցեղասպանության ժամանակ տեղի ունեցածը դնել ավելի լայն համաշխարհային կոնտեքստի մեջ, եւ կազմակերպեցինք այս գիտաժողովը, որին ասեմ, որ մասնակցում էին մեր Հայաստանից միայն 4 գիտաշխատող, մնացած բոլորը տարբեր երկրներից Հայաստան ժամանած գիտաշխատողներն էին։ Եվ երկրորդ կոնֆերանսը, որ կարողանա ցանկանային նշեի, համակենտրոնացված ճամբարները հայոց ցեղասպանության տարիներին, ճանապարհ դեպի մահ, այդ կորագիրը կրող միջազգային գիտաժողովներ, ինչու եմ կարևորում, քանի որ սա մեզ հնարավորություն տվեց խոսելու մի երևույթի մասին, որը դեռևս ոչ բավարար ձևով է ուսումնասիրված, այսինքն համակենտրոնացման ճամբարները ասելով բոլորը միանգամից հոլոքոստի մասին են մտածում, քանի որ բոլորի շատ հայտնի է այդ փաստը, սակայն մեր գիտաժողովի նպատակներ ցույց տալ, որ ավելի պրիմիտիվ ձևով այդ համակենտրոնացման ճամբարներն արդեն կիրառվել էին հայոց ցեղասպանության ժամանակ, այսինքն նաև ցույց տալ, որ
ուսումնասիրությունները ցեղասպանությունների դեռևս կարողանում են նոր առանձնահատկություններ հանել եւ նոր լույս սփռել երևույթների մասին, որոնք որ ցավոք սրտի բոլոր ցեղասպանություններին շատ յուրահատուկ են լինում։ Գիտական ցուցադրություններ շատ լավ, քանի որ հիմնականում այսպիսի ավանդույթ ունենք մեր գիտական կոնֆերանսներին զուգահեռ կազմակերպում ենք ցուցադրություններ, որոնք թեմատիկ առումով նման են լինում, եւ այդ առումով նախորդ տարի մեր ապրիլի ցուցադրությունը նվիրված էր հայ երեխաների, մասնավորապես երեխաների բռնի տեղափոխմանը, եւ օգտվելով առիթից ուզում եմ մեր ունկնդիրներին ասել, որ ցեղասպանությունը միայն սպանությունների մասին չէ, եւ ցեղասպանության կոնվենցիայի 5 կետերը, որոնք որ ցույց են տալիս, թե որ գործողությունները կարող են համարվել ցեղասպանություն, դրանցից միայն մեկն է խոսում հենց ուղակի սպանությունների մասին։ Այսինքն ունենք եւս 4 գործողություն, որոնք իրականացման պարագայում գործունենք ցեղասպանության հետ, եւ մեր այս կոնֆերանսը, որը կոչվում էր, որ այսպես Մելքոնը չէր կարող նեջիբ լինել հայ երեխաների բռնի թրքացումը հայ ցեղասպանության տարի ներին, ուզում էինք դրանով ասել, որ ըստ գիտնականների հաշվարկների մոտ 200,000 հայ երեխաներ եւ երիտասարդ կանայք հայ ցեղասպանության տարիներին բռնի ձուլվել են, նրանցից ոմանք կարողացել են հետո հետ վերադառնալ իրենց հայկականությանը, բայց շատերին կորցրել ենք, այսինքն նրանք ձուլվել են թուրքական կամ մուսուլմանական այլ հասարակություններին։ Եւ հաջորդ գիտաժողովը, հաջորդ ցուցադրությունը դա էլի կապված է մեր համակենտրոնացման ճամբարների գիտաժողովի հետ, քանի որ հայ ցեղասպանության թանգարանի ֆոնդերում ունենք նաև մեծ թվով կերպարվեստի գործեր, գեղանկարներ եւ այլն, մենք որոշեցինք նաև խոսեցնել այդ նյութը, եւ քանի որ թեման ցեղասպանությունն է, ցեղասպանության գլխավոր թեման աքսորն է, այդ ցուցադրությունը նվիրված էր այդ նկարների միջոցով աքսորի ճանապարհների, այդ մահվան երթերի ցուցադրմանը։ Քանի որ թանգարանի աշխատանքի անբաժանելի մաս են նաև կրթական ծրագրերը, պիտի խնդրեմ նաև ներկայացնեք, թե վերջին շրջանում ինչ ծրագրեր եք իրականացրել այս ուղղությամբ։ Շատ լավ։ Երևի Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը միակ երկիրն է, որ ենթարկված լինելով, բնակչությունը ենթարկված լինելով ցեղասպանության, ցեղասպանության կրթությունը ամենացածր գրեթե զրոյական մակարդակի վրա է։ Հոլոկոստը, Ռուանդայի ցեղասպանությունը, Կամբոջայի ցեղասպանությունը շատ ակտիվ ձևով դասավանդվում են ոչ միայն տվյալ երկրներում, այլև ամբողջ աշխարհում, քանի որ իհարկե ցուցադրությունները շատ կարևոր են ցեղասպանության մասին իրազեկելու համար, բայց կրթական կոմպոնենտը համարվում է այն վճռորոշը, ինչը որ հիմք է ստեղծում հանցագործությունը ավելի լավ հասկանալու եւ այն կանխարգելելու առումով։ Ցավոք սրտի Հայաստանում այս առումով քայլերը դեռ նոր են արվում, այդ պատճառով հայ ցեղասպանության թանգարան ինստիտուտը, թեև ունենք մանկավարժներ, ունենք հոգեբաններ, բայց մեր վրա վերցրեցինք նաեւ այս կրթական առաքելությունը։ Թանգարան իր գործունեության ընթացքում դեռևս վաղուց տարբեր ծրագրեր արել էր ուսուցիչների հետ, աշակերտների հետ։ 2019 թվականից մեր նախկին տնօրեն պարոն Հարություն Մարությանի օրոք այս ամեն ինչը դրվեց ինստիտուցիոնալ հիմքի վրա, եւ այս առումով երկու տիպի գործողություն ենք իրականացնում՝ կրթական ծրագրեր ուսուցիչների հետ, դրանք հիմնականում ամառային դպրոցների ժամանակ են, երբ Հայաստանի տարբեր մարզերից մեզ մոտ եկած ուսուցիչների հետ անում ենք երկօրյա կամ երրորյա ամառային դպրոցներ, եւ կրթական ծրագրեր Հայաստանի Հանրապետության միջին եւ բարձ ավագ դպրոցի աշակերտների համար, այսինքն աշակերտները այցելում են թանգարան, որտեղ մեր գիտաշխատող ները նրանց համար հատուկ դասախոսություններ են կարդում, որին հաջորդում է հարց ու պատասխան բանավեճ։ Այս դասընթացների միջոցով ցանկանում ենք աշակերտների մտահորիզոնը ավելի լայնացնել, փորձում ենք նրանց ավելի լավ բացատրել ցեղասպանության հանցագործությունը եւ չդիտարկել այն լոգ որպես պատմական երևույթ, այլ ցույց տալ նրանց շերտերը։ Հիմա այս առումով նաեւ մի փոքր առաջ անցնելով ասեմ մեր նպատակների մասին, փորձում ենք նախ բազմազանացնել այն կրթական ծրագիրը, որը որ մենք կարող ենք առաջարկել աշակերտներին։ Այսօր գիտեք 21-րդ դար, թվային աշխարհ, աշակերտների համար դա շատ հետաքրքիր է, եւ ցանկանում ենք թվային տեխնոլոգիաների օգտագործման միջոցով, օրինակ անիմացիոն ֆիլմեր, VR ակնոցներ
փորձենք ավելի խորացնել, ավելի շատ բան առաջարկել եւ հասնել մեր նպատակին, ինչպես նաեւ այդ տեխնոլոգիաների օգտագործման միջոցով փորձենք իջեցնել տարիքային ցենզը, այսինքն հիմա մենք մեր կրթական ծրագրերը ավելի բարձր դասարաններին ենք առաջարկում, փորձենք ավելի ցածր դասարանների օգտվելով նաեւ մեր ուրեմն օրինակ Հոլոկոստի Ռուանդայի դասավանդման փորձառությունից, որ ասենք Հոլոկոստը դասավանդվում է շատ ցածր դպրոցական տարիքի երեխաներին, մինչև մեծ ամեն մեկին իրենց տարիքային համապատասխան մեթոդներով։ Եվ մյուս կարևոր ուղղությունը, որ կուզեմ նշեմ, արդեն 2 տարի է, այս տարի եւս մենք հենց Ամերիկայի ժամանած ուսուցիչներ ենք ունենալու, ամերիկացի, ոչ ամերիկահայ, որոնք որ մեկ շաբաթ անցկացնելու են Հայոց Ցեղասպանության Թանգարան ինստիտուտում, սա իրականացնում ենք Genocide Education Project-ի հետ, ամերիկահայ կազմակերպություն է, եւ անցկացնելով այստեղ մեկ շաբաթ ուսուցիչները հետագայում պարտավոր են լինում Ամերիկա վերադառնալով որպես մենթոր լինել մյուս ուսուցիչների համար, այսինքն նաև նրանց կրթել եւ Հայոց Ցեղասպանության առարկան փորձեն դասավանդել իրենց դպրոցներում։ Դրանք այն ուսուցիչներն են, որ կրթական հաստատություն ու որ իրենք աշխատում են Հայոց Ցեղասպանություն դասավանդվում է։ Այո, այո, ես ձեզ ասեմ, որ Ամերիկայում ավելի շատ է դասավանդվում Հայոց Ցեղասպանություն, քան Հայաստանում, այդ տարբեր նահանգներ արդեն օրենքի ուժով պարտադրում են, որպեսզի Հայոց Ցեղասպանությունը որպես պարտադիր առարկա ամերիկյան դպրոցներում անցնեն։ Իհարկե կան նահանգներ, որ դեռևս պարտադիր չի, բայց կան ուսուցիչներ, որոնք իրենք են ցանկություն հայտնում դա անելու, հենց այս Genocide Education օրինակ project-ի ջանքերի շնորհիվ, որ պարբերաբար այդ ուսուցիչների հետ կազմակերպում է տարբեր training-ներ եւ նաեւ այս դասընթացին մասնակցելու պայմաններից այլ լինելու, որ պարտադիր իրենք անցնեն ու նաեւ մի քանի ուսուցիչ կրթեն։ Եվ մի կարևոր հանգամանք, որ ուզում եմ նշել, դեռ 2022 թվականին Պարոն Մարությանի նախաձեռնությամբ մենք կազմակերպեցինք միջազգային դիտաժողով Հայոց Ցեղասպանության դասավանդման մարտահար ավելները 21-րդ դարում։ Ինչի եմ ուզում սա շեշտել, որ սրանից հետո հատուկ նամակ ուղարկվեց կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն, խնդրելով ստեղծել հատուկ հանձնաժողով, որը կզբաղվեր առարկայի դասավանդման գրաֆիկի, այսպես ասած, ստեղծմամբ, եւ 2023 թվականի հունիսին նախարարության կողմից հաստատվեց մեր կողմից շակված ծրագիրը, Հայոց Ցեղասպանության հիմնախնդիրներ դասընթացը, որը արդեն առաջարկվում է Հայաստանի Հանրապետության դպրոցներին, ելի ավակ դասարանների համար, ցավոք դեռ պարտադիր առարկա չի, այլ ընտրովի, բայց արդեն քանի որ նախարարությունը իր քայլը արել է, հիմա քայլը դպրոցներինն է եւ պատմության ուսուցիչներինը, քանի որ եթե իրենք ցանկություն հայտնեն ընտրել առարկան, ապա մի տարվա ընթացքում առարկան կարող են դասավանդել, եւ այստեղ շեշտեմ, որ ոչ միայն պատմական տեսանկյունից, այլ բավականին լայն հոգեբանական, իրավական, սոցիալական, մարդաբանական, նաեւ ֆիլմերի միջոցով, գրականության միջոցով, այսինքն բավական լայն ձևով ենք ներկայացրել։ Որպես առանձին առարկա։ Այո, որպես առանձին առարկա դպրոցներում արդեն նախարարի հրամանը կա։ Կան դպրոցներ, որ արձագանքել են։ Այո, ցավոք սրտի դեռ ընդամենը 1 դպրոցից տեղեկություն ունենք, ու ընդ որում են ուսուցիչը, ով որ ցանկություն էր հայտնել, որպեսզի առարկան անցնեն, մեր ամառային դպրոցի շրջանավարտներից էր եղել, այսինքն ազդեցությունը այստեղ շատ ուղղակի էր։ Այս տարի մենք մտածեցինք, որ պետք է օգնել մեր ուսուցիչներին, քանի որ իրենք էլ հիմնականում սովետական միության տարիներին են կրթություն ստացել, դա նշանակում է, որ ցեղասպանության մասին նրանց գիտելիքները ոչ բավարար են առարկան վերցնելու համար, եւ նախաձեռնել ենք արդեն ուսուցիչների համար հատուկ ձեռնարկի ստեղծումը, եւ հույս ունենք, որ այդ ձեռնարկը իրենց հնարավորություն կտա արդեն ավելի հանգիստ, ավելի վստահ վերցնել առարկան եւ դասավանդել իրենց աշակերտներին։ Իսկ ասեք, ԱՄՆ-ից ուսուցիչների հերթական խումբը երբ է ժամանելու։ Գալու են այս տարվա հուլիսին։ Արդեն հստակ օրերն էլ գիտենք, հուլիսի մեջտեղի շաբաթն է լինելու, դեռ նախապատվաստական փուլում ենք, բայց արդեն ուսուցիչները ընտրվել են, ծրագիրը արդեն կազմված է։ Գիտեք, տարբեր տարիներին տարբեր են ընտրվածները, մոտ 15-16 այս շրջակայքում է լինում։ Սա երկրորդ այցելությունն է։ Երրորդ, այո։ Առաջին անգամ փորձնական արվեց, բայց քանի որ հաջողությունը շատ մեծ էր, այսինքն իր
հերակա ստվածեգյական, այսպես ասած, քայլերը բավական երկար էին, երկարաժամկետ էին և մինչև հիմա ազդեցությունը կար, դրա համար որոշում կայացվեց, որ ծրագիրը պետք է շարունակվի, ծրագրի ֆինանսավորումը Ամերիկա հայ համայնքի ջանքերի շնորհիվ է լինում, և քանի որ գիտեք, կրթության միջոցով հիշողության պահպանումը երևի ամենակարևոր, ամենահիմնական մեթոդներից է, և ներդրումները միայն ողջունելի են այս ուղղությամբ։ Շատ լավ, շնորհակալ եմ, անդրադառնանք թանգարանային աշխատանքներին, այցելություններին, ինչպիսին եք ունեցել նախորդ տարի, այս տարվա ցուցանիշներ, եթե ունեք։ Շատ լավ, ասեմ, որ մինչև COVID-ը և պատերազմը մենք ստաբիլ ունենում էինք զբոսաշրջիկների, այցելուների աճ, դրանից հետո բավական մեծ անկում եղավ, դե պարզ է, որ ոչ միայն մեր թանգարանում, այլ ամբողջ հանրապետությունում, բայց արդեն 22 թվականից այդ ցուցանիշները սկսեցին վերականգնվել, անցյալ տարի մոտ 73,000 զբոսաշրջիկ ենք ունեցել, այցելու, այսպես ասեմ, որոնց արյուծի բաժինը 70%-ի և ավելին դա արտասահմանցիներն են, ցավոք սրտի դեռևս մեր Հայաստան ցի հայերը շատ քիչ են այցելում թանգարան, չնայած որ ցեղասպանությունը մեր ժողովրդի համար բավական զգայական և ինքնության հետ կապված երևույթ է, բայց ցավով պետք է արձանագրեմ, որ հայերի այցելությունները շատ չեն, ենթադրում եմ, որ տրավմատիկ հիշողության, տրավմա չառաջացնելու համար են փորձում չգան, և հայ այցելուների զգալի տոկոսը մոտ 90 և ավելին, դա դպրոցական աշակերտներն են, որոնք, որ 8-րդ դասարանում, երբ հայոց պատմության դասարժամի ընթացքում անցնում են հայոց ցեղասպանության մասին, ուսուցիչները պարտադիր բերում են թանգարան, և այդ բերելով նաև մեր կրթական ծրագրերին են մասնակցում այդ առումով, ասեմ, որ անցյալ տարի աննախադեպ էր պաշտոնական պատվիրակությունների այցելությունների առումով, անգամ 2015 թվականին հայոց ցեղասպանության 100-ամյակին այդքան այցելու չենք ունեցել պաշտոնական պատվիրակություն, մոտ 100 պաշտոնական պատվիրակություն ենք ընդունել, եթե զբոսաշրջիկների պարագայում փորձեմ ուղղակի ասել, ինչ ազգություն էին, առաջին տեղում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներն էին, հետո բավական շատ էին Ֆրանսիայից, Գերմանիայից մեր այցելած զբոսաշրջիկները, իր պաշտոնական պատվիրակությունների առումով կարծում եմ Ֆրանսիան և ԱՄՆ-ն են առաջին հորիզոնականներում, որ անցյալ տարի աննախադեպ քանակով պատվիրակություններ բերեցին թանգարան։ Իսկ Թուրքիայից այցելուներ լինում են զբոսաշրջիկների կամ գիտնականների։ Չէ, գիտնականների այդպես չէ, գիտնականների այցելություն չենք ունեցել, զբոսաշրջիկներ լինում են, ու ասեմ, այդ ինչ-որ ստանդարտ թվի վրա է մնում ամեն տարի իրենց այցելությունը, մոտ 300-400 թանգարանի ստեղծումից ի վեր պարբերաբար գալիս են, ընդ որում լինում են, որ նաև Թուրքիայի հայեր և հենց Թուրքիայի թուրքեր, տարեկան 300։ Այո, մոտավորապես այդպես թիվ ունենք, որ մշտապես համարյա թե նույնն է մնում։ Իսկ ինչպիսի արձագանք են ունենում, հարցադրումներն ինչպիսին են իրենց լինում։ Ճիշտ ասած, այդպես շփում հետո չի լինում իրենց հետ, որպեսզի իրենց արձագանքը իմանանք, բայց արդեն այն հանգամանքը, որ գալիս են ցեղասպանության թանգարան, նշանակում է, որ իրենք արդեն կասկածում են իրենց պետական նարատիվի վրա, այն ինչ որ իրենց քարոզվում է դպրոցից սկսած մինչև մեծ տարիք, չնայած ես ասում եմ, որ այսօրվա թվային տեխնոլոգիաների դարում, ընդհանրապես Google-ին հարցնելու պարագայում ամեն ինչ հայոց ցեղասպանության մասին կարող են իմանալ, բայց քանի որ այստեղ գուցե ավելի խորքային, ավելի հիմնավոր, ավելի պատճառահետևանքային, դրա համար այսպես այցելություններ լինում են։ Շատ լավ, շնորհակալ եմ, խնդրեմ միջազգային համագործակցությանը անդրադառնանք, կարծես որոշ բաներ նշվեցին, բայց եթե կան առանձնակի արդյունքներ, որոնք կուզենայիք անդրադառնալ։ Շատ լավ, անցյալ տարի մենք 4 համաձայնագիր կնքեցինք տարբեր կազմակերպությունների հետ, որոնք անմիջական կամ ոչ անմիջական առնչվում են հայոց ցեղասպանության, նաև արցախյան հիմնախնդրի հետ կապված, ասեմ, որ համագործակցության հուշագիր կնքեցինք հայագիտական հետազոտությունների զարգացման և աջակցության անիվ հիմնադրամի հետ, և նրանց հետ հիմնական համագործակցությունը տեղի է ունենալու հրատարակությունների, գիտաժողովներ, ժամանակավոր ցուցադրություններ, մյուս համաձայնագիրը կնքվեց հայկական ուսումնասիրությունների և հետազոտությունների ազգային ընկերակցության, ՆԱՍՌ,
ինչպես անգլերեն իրենց հապավումը այդպիսին է, նորից հիմնականում հրատարակություններ, համատեղ գիտաժողովներ, ցուցադրություններ, ասեմ, որ այդ համագործակցությունն արդեն իր պտուղները տալիս է։ Այս տարի հոկտեմբերին մեր միջազգային գիտաժողովը, որը նվիրված է լինելու հայոց ցեղասպանության ճանաչման խնդրին, նրանք հանդես են գալու որպես հովանավոր կողմերից մեկը, այսինքն դա մեր գործունեության առաջին, այսպես ասած, կետը կլինի։ Հաջորդ կարևոր հանգամանքը, որ ուզում եմ նշել, հայ իրավաբանական միության հետ մեր կնքած հուշագիրներ, անգլերեն Armenian Bar Association, ինչու եմ կարևորում, որ երկու ուղղությամբ պետք է աշխատենք Ամերիկայի հայ իրավաբանների հետ, առաջինը դա արցախյան հարցն է, և երկրորդը հայոց ցեղասպանության հատուցումների խնդիրն է։ Այդ իրավաբանների միությունը ունի տարբեր ուրեմն բաժիններ, և հենց այդ երկու բաժինների հետ, որ ամիջական աշխատում ենք, ասեմ, որ հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում անցյալ տարի ստեղծվեց գիտական խումբ, որ այս տարի կդառնա գիտական բաժին, որը զբաղվում է հայոց ցեղասպանության հատուցման խնդիրներով, և հենց ուղղակի համագործակցելով մեր ամերիկահայ գործընկերների հետ փորձում ենք գտնել այն ուղղությունները ժամանակակից իրավունքի, միջազգային կամ ներպետական իրավունքի, որը մեզ հնարավորություն կտա հատուցման հարց բարձրացնել, օրինակ Ամերիկայում, քանի որ Ամերիկայի օրենսդրությունը մի փոքր այլ է և նման հնարավորություն ստեղծում է։ Իսկ մյուս ուղղություն Արցախի հետ կապված, այսպիսի մի ծրագիր ենք անում նախնական, ուրեմն 1990-ական թվականներին Բաքվում, Սումգայիթում, Մարաղայում և նաև այլ քաղաքներում և գյուղերում տեղի ունեցած հակահայկական ջարդերի, բռնությունների, վերապրածների, ձայնագրությունների հավաքագրում, նյութերի հավաքագրում։ Փորձելու ենք, արդեն ստեղծել ենք հարցաշարը, և քանի որ այդ մարդկանցից որոշները ապաստան էին գտել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այսինքն մեր ամերիկացի գործընկերները Ամերիկայում, մենք Հայաստանում, և փորձում ենք նաև ներգրավել մեր ռուս գործընկերներին, որ քանի որ շատերը գաղթեցին Ռուսաստան, և փորձենք հավաքել նրանց տվյալները։ Նպատակը այն է, որ ցույց տալ հայերի հանդեպ տեղի ունեցած ծը, այսինքն Արցախում տեղի ունեցածը, դա սպորադիկ երևույթ չէր, այլ ուներ իր պատմական հիմքերը, և ցույց տալ այդ շարունակական բնույթը, որը դեռ 1900-ական թվականների սկզբից բռնության տարբեր ալիքների ձևով դրսևորվել էր։ Եվ մյուսը, որ ցանկանայի նշել, դեռևս 2021 թվականին մեր միջազգային համագործակցության արդյունքներ Հարավային Կալիֆոռնիայի Շոա հիմնադրամի հետ, հիմնադրամը այս տարի մեզ հնարավորություն տվեց օգտվելու հայոց ցեղասպանությունը վերապրածների իր հսկայական կոլեկցիայից, դրանք շուրջ 3000 հոգի են, ուրեմն կոլեկցիան հավաքվել է Ռիչարդ Հովանիսյանի կողմից, ով այնուհետև այն հանձնել է Շոայի հիմնադրամին, և այդ համագործակցության հուշագրի արդյունքում մենք հիմա կարողանում ենք ազատ մուտք ունենալ այդ ձայնագրություններին, լսել դրանք, ուսումնասիրել, ինչպես նաև հայաստանյան հետազոտողները, եթե այցելեն հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ, մեր գիտական գրադարանի ընթերցասրահ, նրանք նույնպես կարող են ծանոթանալ և օգտագործել այդ նյութերը։ Վերջին շրջանը կամ նախորդ տարին ինչպիսին է եղել համալրումների տեսանկյունից, և կարծես երկու օր առաջ հետաքրքիր միջոցառում ունեցաք, նվիրաբերություն եղավ, կխնդրեմ նաև այդ մասին խոսեք։ Շատ լավ, հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը ունի գիտական ֆոնդեր, արխիվ, տարբեր անվանումներով ենք այսպես ասած ասում, որտեղ հավաքագրվում են տեղեկություններ հայոց ցեղասպանության զոհերի և վերապրածների մասին, անձնական իրեր, նյութեր, հուշեր և այլն, ասեմ, որ բավական հարուստ ֆոնդ ունենք արդեն, ուղղակի որպեսի պատկերացում կազմենք, մոտ 400 ձեռագիր հուշ ունենք գրված հայոց ցեղասպանությունը վերապրածների կողմից, և այս համալրման գործընթացը շարունակական բնույթ է միշտ կրել, որոշ պահերի բավականին ակտիվ, որոշ պահերի բավականին պասիվ, բայց շարունակվում է։ Նախորդ տարի մոտ 300 նոր նյութ ենք ստացել, տարբեր նյութեր, այդ թվում նաև նկարներ, քանդակներ և այլն, որոնք ևս մեր ֆոնդերի կարևոր մասն են, և եթե նորից փորձեմ պլանների մասին խոսել, որպեսզի ակտիվացնենք այս գործողությունը, այս մեր գործողությունը, նախաձեռնենք այսպիսի մի բան ֆոնդերի մեր աշխատակիցների հետ, նրանք կայցելեն մարզեր և կփորձեն արդեն մարզերի մեր բնակիչներին
նրանց տեղեկացնելու միջոցով, մեր ֆոնդերի մասին պատմելու միջոցով հավաքագրել իրենց մոտ արկա նյութերը։ Ես հասկանում եմ, որ դա բարդ է այն առումով, որ յուրաքանչյուր անձ, ով ունեցել է հայոց ցեղասպանության ժամանակ զոհ կամ վերապրած բարեկամ, նրանք փորձում են այդ մասունքների նման պահել այդ իրերը իրենց մոտ։ Ուղղակի մեր նպատակը լինելու է ցույց տալ, որ դրանք ավելի լավ կպահպանվեն մեր մոտ, եւ բացի պահպանվելուց երկու կարևոր հանգամանք, դրանք կօգտագործվեն ցուցադրությունների մեջ, այսինքն նաեւ կհանրահրչ ակվեն, ինչպես նաև մեր գիտնականները դրանք ուսումնասիրեն եւ գիտական նյութերի միջոցով ի ցույց կդնենք ամբողջ աշխարհին։ Առավել արժեքավոր 1-2-ը կնշեք։ Դուք ճիշտ նշեցիք, որ մի քանի օր առաջ բավական արժեքավոր նվիրատվություն ունեցանք, նվիրատվություն ստացանք Սողոմոն Թեհլիրյանի օրագիրներ, հենց իր ձեռքով գրված յուրաքանչյուր օրվա իրեն իր հետ պատահածի մասին, կարևոր էր ժամանակաշրջանը 1919-1920, այսինքն այն ժամանակահատվածներ, որը հենց ցեղասպանագիտության ուսումնասիրությունների ոլորտով շատ կարևոր է, եւ ստացանք լուսանկարներ, բնօրինակ լուսանկարներ Սողոմոն Թեհլիրյանի հետ կապված, որը մեծ հետաքրքրություն եւ արձագանք ունեցավ հասարակության շերտերի մոտ։ Հիմնականում այս նյութերը, որոնք տրվում են թանգարանին, ընտանիքներն են, անհատներն են, թե կան նաեւ կենտրոններ, որոնք ունեն իրենց մոտ կամ փոխանցում են ձեզ։ Գիտեք, հիմնականում ընտանիքների նվիրատվություններն են, եւ հիմնականում Հայաստանում ապրող ընտանիքների, որոշ դեպքերում նաև Սփյուռքից Հայաստան եկած, ուղղակի նաև, քանի որ այդ Սփյուռք երևույթը իրականում ինքը նաև այդ առումով է հետաքրքիր, որ Ամերիկա հայերի Պարագայում իրենք ունեն մի, ուզում են թե ստեղծել թանգարան, մի կենտրոն, որտեղ իրենք իրենց մոտ եղած նյութերը կհանձնեն, Ֆրանսիա հայերի Պարագայում եւս կա նման մի կենտրոն, Արամե կոչվում, որ Ֆրանսիա հայերը այնտեղ են հանձնում, այսինքն նաեւ այս նյութերի հավաքագրման առումով վատ հետևանք է ունենում, եթե կարող եմ այսպես ասել, որ քանի որ չենք կարողանում հավաքագրել մի տեղում, օրինակ մի հիանալի իրականում պրոյեկտ կա, հուշամածյան է կոչվում, որը որ տարբեր եվրոպական երկրներում ապաստանած մեր Սփյուռքից հավաքում է ցեղասպանության վերաբերյալ նյութեր, լուսանկարներ, պատմություններ, բայց էլի կարծեք թե այդ բաժանվածությունը շարունակում է դեռ մնալ, հուսով եմ ինչ որ պահի գուցե կարողանանք համընդհանուր ինչ-որ թեմարան ստեղծել եւ հավաքել այդ բոլորը։ Շատ լավ, եթե կարելի է թվայնացման գործընթացնել անդրադառն ներողություն, մենք կարծես տեխնիկական խնդիր ունենք, անջատվեց։